Ժամը 21-ն է, առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի գլխավոր թողարկումն է, ես Անի Զաքարյանն եմ, բարի երեկո, թեմաների մասին նախ համառոտ։ Տեղեկատվության փոխանակում, մարտավարական և ռազմավարական անելիքների պլանավորում, խորհրդակցություն Հայաստանի և Արցախի ղեկավարների մասնակցությամբ։ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երթվում եմ։ Ազգային ժողովն ընտրել է բարձրագույն դատական խորհրդի անդամներ, խորհրդարանի ընդդիմությունը բոյկոտել է արտահերթ նիստը։ Դատարանը մերժել է Ռոբերտ Քոչարյանի փաստաբանների դատախազներին հայտնած բացարկը։ Որոշումը ենթակաչ է բողոքարկման։ Թուրք-ադրբեջանական զորավարժություններ Հայաստանի սահմանների մոտ, արդյոք այդ երկրների մտադրությունները խաղաղ են։ Կաշառելու փորձ Արցախում հայերի դեմ հանցագործությունների մասին լռելու համար, ադրբեջանական նավթադոլարի ձախողված լեհական գործարքը։ Մեծ գումար են ձեզ փոխանցել Թոմասին։ Ատոմային էլեկտրակայանը ամենաէժան հոսանք արտադրող, մեծամորի ատոմակայանի շահագործումը կարող է երկարաձգվել մինչև 2036 թվականը։ Ոչ մի ֆինանսական խնդիր չկա։ Ռազմիկի հաջողության ուղին վերապատրաստման դասընթացներ պատերազմի մասնակիցների և զինհաշման դամների համար, ծրագիրը կֆինանսավորի կառավարությունը։ Ուղղակի պիտի իրեն զինգրկը կգցեն։ Մարդ Մեղեդի Արնո Բաբաջանյան, մեծանուն կոմպոզիտորի 100-ամյակի առիթով հոբելյանական համերգներ Հայաստանում և աշխարում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի և Արցախի Հանրապետության նախագահ Հարայիկ Հարությունյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել անվտանգության խորհրդի ընդլայնված կազմով խորհրդակցություն։ Վարչապետն ասել է, որ առաջիկայում այդպիսի խորհրդակցություններ ավելի հաճախ են լինելու, որպեսզի գործողությունները լինեն համադրված։ Կարևոր է համարվել խորհրդակցությանն Արցախի Հանրապետության նախագահի մասնակցությունը տեղեկատվական փոխանակման, մարտավարական և ռազմավարական առումով հետագա անելիքների պլանավորման համատեքստում։ Ազգային ժողովն ընտրեց բարձրագույն դատական խորհրդի երկու անդամի՝ Գագիկ Ջահանգիրյանի և Դավիթ Խաչատուրյանի թեկնածությունը հաստատվեց քվեարկությամբ։ Չեն մասնակցել խորհրդարանի ընդդիմադիրները՝ Բարգավաճ Հայաստան ու Լուսավոր Հայաստան խմբակցությունները։ Բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում Գագիկ Ջահանգիրյանի և Դավիթ Խաչատուրյանի թեկնածություններն առաջադրել էր «Իմ քայլը» խմբակցությունը։ Ազգային ժողովն այսօր փակ գաղտնի քվեարկությամբ բարձրագույն դատական խորհրդի անդամներ ընտրեց Գագիկ Ջանգիրյանին և Դավիթ Խաչատուրյանին։ Նրանց առաջադրել էր «Իմ քայլը» խմբակցությունը։ Ստանձնելով բարձրագույն դատական խորհրդի անդամի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երթվում եմ իմ պարտականությունները կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը, երաշխավորելով դատարանների և դատավորների անկախությունը։ Մինչև քվեարկությունը պատգամավորները շուրջ 7 ժամ հարցը քննարկեցին, առաջին նամբյոնին մոտեցավ Գագիկ Ջանգիրյանը, թեկնածուն նախ շնորհակալություն հայտնեց իրեն առաջադրած խմբակցությանը, ապա շեշտեց ելույթում խոսի բարձրագույն դատական խորհրդի խնդիրներից, որի հիմնական առաքելությունը դատավորների և դատարանների անկախության երաշխավորումն է։ Ջանգիրյանի գնահատմամբ գործադիր և օրենսդիր մարմիններից անկախ լինելը դեռ անկախության երաշխիք չէ։ Դատարանները պետք է անկախ լինեն նաև ֆինանսական խոշոր կարողություն ունեցող սուբյեկտներից, քրեական կամ գողական համակարգերից, ընդդիմադիր իշխանական ուժերից։ Բացի դա, կա անկախության ներքին մի խնդիր ևս. դա ստորադաս դատարանների անկախությունն է վերադաս դատարաններից։ Ստորադաս դատարանները և դատավորները իրենց կայացված որոշումներով, վճիր, դատավճիր և այլը, ֆունկցիոնալ առումով կախված են վերադաս դատարաններից։ Այսինքն նրանք արդեն ֆունկցիոնալ կախման մեջ են։ Եթե այդ կախվածությանը գումարվում է նաև, չգիտեմ, կազմակերպչական, ենթակայության այլ տարեր, ստացվում է, որ վերադաս դատարանը կամ դատարանի ղեկավարը կարող է թելադրել ստորադաս դատարանի ու դատավորին ակնկալվելի կամ իր ցանկալի որոշումը։ Թեկնածուն կարևորեց օրենսդրական նախաձեռնությամբ հասնել բոլոր դատավորների և դատարանների անկախությանը վերադաս դատական ատյաններից և բարձրագույն դատական խորհրդից։ Դատական համակարգը նաև զտման կարիք ունի, սահմանադրությունն այդ հնարավորությունը տալիս է։ Ըստ Ջանգիրյանի, իշխանության եկած ուժն այդ ուղղությամբ բավարար գործնական քայլ չի արել, դատական համակարգը մնացել է որպես հնի ժառանգորդ։ Սահմանադրական հնարավորությունը, ես կարծում եմ, օրենսդիր մարմինը պետք է օգտագործի, որպեսզի մենք կարողանանք ազատվել մարդու հիմնարար իրավունքների և ազատությունների կուպիտ խախտումներ թույլ տրված այն դատավորներից և այն անձանցից, որոնք վարկաբեկել են այդ համակարգը, ավելի վատ բառը չեմ ուզում օգտագործել։
Ջանգիրյանն անդրադարձավ նաև երկրորդ նախագահ մարտի 1-ի գործով մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի դատավարության ընթացքին։ Նրա բնորոշմամբ աննորմալ երևույթ է, որ տևական ժամանակ է բուն դատաքննությունը չի սկսվում։ Ես չեմ հիշում գոնե 90-ական թվականներից ի վեր, երբ որ եղել եմ այդ ոլորտում, աշխատել եմ, որևէ դատաքննություն, որի նախապատրաստական փուլը գոնե 1-2 ամսից ավել տևի, այլ չեմ ասում տարի ու կես եւ այլ, դա նորմալ երևույթ է։ Այստեղ լուրջ մտորելու տեղի կա, լուրջ խորելու տեղի կա, ինձ թվում է դա իրավունքի չարաշահում է։ ԲԴԽ գնալով Ջանգիրյանը նպատակ ունի ճնշել դատավորներին, հարցրեց իմ քայլիս Տաթևիկ Հայրապետյանը։ Դատական խորհրդի անդամը նման լիազորություն չունի, հակադարձեց նախկին զինդատախազը։ Չթաքցրեց, եթե ինչ-որ փուլում իրեն առաջադրեն բարձրագույն դատական խորհրդի նախագահ, շոյված կզգա։ Եզրափակիչ ելույթում արդեն Ջանգիրյանը հայտարարեց, Հայաստանում արդարադատություն չի եղել, դատական և իրավապահ համակարգերը մշտապես ծառայել են հարուստներին, պաշտոնյաններին, իսկ չքավորները մնացել են բախտիկ մահաճույքին։ Եղել են արտոնյալ խմբեր, արտոնյալ դասեր, արտոնյալ ցուցակներով մարդիկ, սկսած երթևեկության կանոնների խախտման այդ ինդուլգենցիաներից վերջացրած ոստիկանու անվտանգության աշխատակից ծեծելով, սպաների ծեծելու իրավունքով եւ այլն։ Խտրական արդարադատության մասին ժողովուրդը պետք է մոռանա, խոստացավ Ջանգիրյանը։ ԲԴԽ անդամի պաշտոնի մյուս հավակնորդը Փաստաբանների պալատի անդամ Դավիթ Խաչատուրյանն է։ Թեկնածուն ամբիոնից հայտարարեց, պետք է վերականգնել քաղաքացիների հավատը արդարադատության նկատմամբ։ Ներկայացրեց իր տեսլականը, ապա պատասխանեց падգամավորների հարցերին։ Վստահեցրեց, այն որ հատուկ քնչական ծառայության ղեկավար Սասուն Խաչատուրյանի եղբայրն է, շահերի բախում չի առաջացնի։ Նախաքցան քննում է ընդհանուր առմամբ 5%-ից պակաս գործերը բոլոր նախաքննական մարմինների։ Այդ սկզբից նշեմ։ Այն փաստը, որ բարձագույն խորհրդի, բարձագույն դատական խորհրդի անդամը կարող է լինի մի եղբայրը, իսկ ԿԾ պետը մյուսը, ինքնին շահերի բախում չի առաջացնում, եւ այդ հարցը սպառիչ կերպով լուծել է մարդու իրավունքների եվրոպական դատարանը։ Երկու թեկնածուների առաջադրման կարևորության մասին ամբիոնից խոսեց իմ քայլից Մխիթար Հայրապետյանը։ Պնդելով ԲԴԽ-ում նրանք չեն լինելու իմ քայլի ներկայացուցիչը։ Եթե ինքս վստահություն չունենայի, որ նրանք չեն լինելու իմ քայլի թեկնածուն անդամները բարձրագույն դատական խորհրդում, որովե դեպքում չեմ քվյարկի նրանց օգտին, որովհետև ինձ պետք չէ ունենալ ԲԴԽ-ում անդամ, քաղաքական թիմի անդամ։ Այո, նրանք առաջադրվել են մեր թիմի կողմից, բայց նրանք լինելու են բարձրագույն դատական խորհրդի անդամներ, որոնք ծառայելու են բացառապես պետական շահին, բացառապես Հայաստանի Հանրապետությանը։ Թեկնածուներն ընտրվեցին առանց ընդդիմադիր խմբակցությունների աջակցության։ Նրանք մինչև հարցի քննարկման մեկնարկը լքեցին նիստերի դահլիճը։ Շողիկ Գալստյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։ Բարձրագույն դատական խորհրդի անդամների ընտրության հարցով հրավիրված արտահերթ նիստը բոյկոտաց Լուսավոր Հայաստանից Տարոն Սիմոնյանն առավոտյան պարզաբանել էր, որ դա քաղաքական որոշում է, թեև նրա խոսքով խնդիրներ չեն տեսնում կապված իմ քայլի առաջադրած տեխնատուների մասնագիտական հմտությունների հետ։ Սիմոնյանը նաև հայտարարել էր, որ իշխանությունը զրկել է ընդդիմությանը դատաիրավական բարեփոխումներին մասնակցելու պրոցեսից և իրենք իմաստ չեն տեսնում ներկա լինելու քվյարկել բարձրագույն դատական խորհրդի անդամի ընտրությանը։ Նիստին և քվյարկությանը չմասնակցելու մասին հայտարարել էր նաև Բարգավաճ Հայաստանը։ Խմբակցության պատգամավորի Իվետա Տոնոյանը նշել է, որ դա քաղաքական որոշում է, և ըստ նրա բարձրագույն դատական խորհրդի անդամների ընտրությունը հիմա քննարկման կարևոր հարց չէ։ Ասում եք, խնդիր չունենք այն տեխնատուների հետ, որոնց ներկայացրել է իշխանությունը, պրոֆեսիոնալներ են, իրենց գործի հմուտ վարպետներ, բայց միևնույն ժամանակ ասում եք, չենք մասնակցում այդ գործընթացին, որովհետև դրանք իշխանության տեխնատուներն են։ Ձեզ համար հիմա մասնագետն է կարևոր, թե քաղաքական այդ ներքին պայքարը։ Ճիշտ հարցեք բարձրացնում, նորից եմ կրկնում, այստեղ ներքին քաղաքական պայքար չէ, այստեղ քաղաքական որոշումներով պայմանավորված դատաիրավական բարեփոխումներ իրականացնելու մեջ է հարցը։ Երբ որ իշխանության ներկայացուցիչները անտեսում են ընդդիմության ներկայացուցիչների որևէ ակնարկ, որևէ փորձ, օգուտ, գործողություն այդ բարեփոխումների մեջ ավանդ ունենալու,
апа эл инч имастуни ընդիմության ներկայացուցիչների համար որևէ այլ գործողություն կատարելը։ Մենք չենք մասնակցել բովանդակային քննարկումներում, խորհրդարանական դահլիճում եւ բնականաբար չենք մասնակցելու նաեւ քվեարկությանը այսօր մեր երկրի, մեր պետության եւ կառավարության օրակարգում պետք է լինեն միանգամայն այլ հարցեր եւ այստեղ դատական համակարգում տեղի ունեցող ինչ որ կեղծ օրակարգով առաջ բերված հարցեր եւ բազմաթիվ այլ հարցեր պարզապես տեղ չունեն մեր օրակարգում։ Իշխանության փոփոխման միակ ճանապարհը ընտրություններն են եւ կառավարությունն արդեն առաջարկել է ընդդիմությանը հուշագիր ստորագրել այս ուղղությամբ քննարկում սկսելու համար, նշել է իմ քայլից Ռուբեն Ռուբինյանը։ Ընդդիմադիրների այն հայտարարություններին էլ թե գործող իշխանությունը կարող է կեղծել արդյունքները, Ռուբինյանը հիշեցրել է, որ 2018-ի խորհրդարանական ընտրությունը եղել է միակը, որոնց արդյունքները որևէ ուժ չի վիճարկել։ Ավելին, իմ քայլը պարտվել է Կապանում ու Աբովյանում։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ նանդրադարձել է նաև Շուշիի խնդրին ու Ռուսաստանի նախագահի այն հայտարարությանը, որ դեռ հոկտեմբերին Ալիևը համաձայնել էր պատերազմը դադարեցնել, Շուշին թողնել հայկական, բայց փախստականների վերադարձի պայմանով։ Ռուբինյանը նշել է, որ որոշումը կայացվել է Շուշիի համար պայքարելու տրամաբանությամբ։ Այն պայմաններում, երբ որ Ադրբեջանը փաստացի չէր ճանաչելու Արցախի որևէ կարգավիճակ, այդ պայմաններում Ադրբեջան 90% ադրբեջանական բնակչություն ունեցող Շուշին հայկական վերահսկողության տակ չլինելու մեծագույն ռիսկի տակ է։ Երբ որ խոսքը գնում է կոնկրետ հոկտեմբերի այդ օրվա մասին, եղել է իրավիճակ, որ կարելի էր պայքարել եւ կռվել եւ չհանձնել Շուշին եւ ոչ միայն Շուշին, եւ կարելի էր չպայքարել։ Իսկ հիմա հետադարձ ճանապարհը Եվրախորհրդարանի նիստը նվիրված էր Թուրքիային եւ նրա ձգտումներին դառնալ միության անդամ պետություն։ Չնայած խորհրդարանում Անկարայի հանդեպ միասնական դիրքորոշում չկա, այդուամենայնիվ եվրոպատգամավորների մեծ մասը դեմ է, որ Թուրքիան ներկա կեցվածքը եւ դիրքորոշումն ունենալով դառնա եվրամիության անդամ։ Եվրախորհրդարանում տարվա առաջին լիագումար նիստի օրակարգային քննարկումների շարքում էր նաև Թուրքիան։ Մարդու իրավունքների վիճակն ու հատկապես քրդամետ ժողովուրդների դեմոկրատիա կուսակցության առաջնորդ Սելահատին Դեմիրթաշի արդեն 4 տարուց ավելին անհիմն ձերբակալությունը հերթական անգամ եվրախորհրդարանականների խիստ քննադատությանն արժանացավ։ Մինչ եվրոպատգամավորներից ոմանք կարևորում էին Թուրքիայի հետ ռազմավարական եւ տնտեսական շահերը, եթե վերջինը հարգի մարդու իրավունքներն ու եվրոպական արժեքները, եվրախորհրդարանականների մեկ այլ խումբը Թուրքիան Եվրոպայում տեղ չի ունեցել եւ չի կարող ունենալ։ Չնայած մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումներին, Թուրքիան շարունակում է ճաղերը յետևում պահել բազմաթիվ քաղբանտարկյալների, եվրախորհրդարանականները Թուրքիայի հարցում միասնական չեն։ Չնայած մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռներին անարդարացի կալանավորումներ են 2016 թվականից, այդ ժամանակվանից ի վեր ժողովուրդների դեմոկրատիա կուսակցության անդամներ են կալանավորված կամ ազատազրկված։ Պատճառն այն է, որ Էրդողանի համար կարևոր չեն մարդու իրավունքները, եւ թվում է, թե նրա որպես եվրոպական սահմանների պահապանի դերը ստանձնելով ստացել է քարտ-բլանշ գործողությունների լիակատար ազատություն անելու այն, ինչ ուզում է։ Դրա համար խնդրում ենք, որ նրան ցույց տանք լրիվ հակառակը, որ սառեցվեն անդամակցության բոլոր բանակցությունները, մինչև չհարգվեն մարդու իրավունքները Թուրքիայում եւ այնտեղ հասկանան, որ մարդու իրավունքների ոտնահարումը հետևանքներ ունի։ Անգելա Մերկելը Եվրախորհրդում Գերմանիայի 6-ամյա նախագահության ընթացքում Թուրքիային դիվանագիտական հաղթանակ նվիրեց դեմ լինելով պատժամիջոցների կիրառմանը։ Քաղաքական իսլամիզմ, փոքրամասնությունների վրա գործադրվող ճնշում, միգրացիոն շանտաժներ Թուրքիան վտանգ է Եվրոպայի համար։ Եվրախորհրդարանի Թուրքիայի հարցերով զեկուցող Նաչո Սանչեսը Թուրքիային հիշեցնում է գեղեցիկ տողերի փոխարեն գործելու ժամանակն է։ Քրդական շարժումը սոցիալական լայն հիմք ունի Թուրքիայի այլ առաջադեմ հատվածներում։ Դեմիրթաշը մեղադրվում է ահաբեկչության համար եւ մենք փորձել ենք համոզել մեր թուրք գործընկերներին, որ դա այդպես չէ։ Նա մի կուսակցության առաջնորդ է, որը վայելում է ժողովրդական մեծ աջակցություն։ Եվրոպական դատարանը որոշում կայացրեց, որ նա պետք է ազատ արձակվի։ Թուրք նախարարներն այսօր գալիս են Եվրոպա և ուզում են ցույց տալ, որ Եվրոպայի հետ հարաբերությունները պետք է վերսկսվեն և ցանկանում են ժողովրդավարական բարեփոխումներ իրականացնել։ Թուրքիայի կեցվածքը Լեռնային Ղարաբաղում, Սիրիայում եւ Լիբիայում մեզ եւս մեկ անգամ ապացուցեցին, որ այս երկիրն արևմուտքի թշնամին է։ Մինչեւ հիմա մոտ 15 միլիարդ եվրո օժանդակություն է ցուցաբերվել։ Պետք է դադարեցնել բոլոր ֆինանսական օգնությունները։ Թուրքիան Եվրոպա չի եղել ու չի լինի։
Թուրքիայի կառավարությունը իրավունք ունի պայքարել ահաբեկչության դեմ, դա չէ հարցը։ Բայց Թուրքիայի կառավարությունը պատասխանատու է նաև օրենքի գերակայությունը պահպանելու համար և ապահովել մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների հարգանքը, ինչը ամրագրված է երկրի համաձայնությամբ։ Նոր մտահոգություններ են առաջացել այն կանոնակարգի փոփոխությունից հետո, որը թույլ է տալիս պատերազմի զենք օգտագործել հավաքների ցույցերի դեպքում։ Եվրամիությունը կշարունակի ուշադիր հետևել իրավիճակին և աջակցել Թուրքիայի քաղաքացիական բնակչությանը և իրավապաշտպաններին, որոնք մշտական ճնշման տակ են։ Թուրքիան վերջապես պետք է առաջընթաց գրանցի հիմնարար իրավունքները հարգելու հարցում։ Անհապաղ ազատ արձակել քաղբանտարկյալներին, հարգել մարդու իրավունքները, ժողովրդավարությունն և մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումները։ Սրանք այն նախապայմաններն են, որոնց լիարժեք կատարման պայմաններում Թուրքիայի հետ որևէ համագործակցություն հնարավոր կլինի, պնդում են Եվրոպատգամավորները։ Ու չնայած Էրդողանը Թուրքիային Եվրամիության տանիքի տակ է տեսնում, բայց իր իշխանությունն այս կոչերին ականջ չի դնում։ Ավելին հայտարարում են, որ միևնույն որոշումներն իրենց համար ուժ չունեն։ Լիլիթ Գասպարյան, Լուրեր, Բրյուսել։ Եվրոպական խորհրդարանի ընդունած զեկույց բանաձևերում ամրագրված են բազմաթիվ կարևոր դրույթներ, որոնք վերաբերում են Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիային և դրանում Թուրքիայի ներգրավվածությանը իրականացված պատերազմական հանցագործություններին, ագրեսիայի հետևանքների վերացման ուղղությամբ ձեռնարկվելիք քայլերին, հատկապես հումանիտար հարցերի շուրջ։ Արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը պատասխանել է լուրերի հարցին, թե ինչպես են գնահատում Եվրոպական խորհրդարանի ընդունած զեկույց բանաձևերը։ Եվրախորհրդարանի օրակարգում սեղանին դրվեցին ընդհանուր արտաքին և անվտանգային քաղաքականություն, ընդհանուր անվտանգային ու պաշտպանական քաղաքականություն տարեկան զեկույց բանաձևերը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունում Թուրքիայի դերի պատերազմական հանցագործությունների ագրեսիայի հետևանքների վերացման ուղղությամբ սպասվող քայլերը հատկապես հումանիտար հարցերի շուրջ էին։ Առանձնապես կարևորում ենք, որ Եվրախորհրդանը ոչ միայն դատապարտեց պատերազմական հանցագործությունները, այդ թվում քաղաքացիական բնակության և ենթակառուցվածքների պաշտամունքի վայրերի թիրախավորումը, այլև ընդգծեց, որ այդ հանցագործությունը պետք է անպատիժ չմնա։ Համակարծիք ենք Եվրախորհրդարանի կոչին, որ Թուրքիան պետք է ձեռնպահ մնա Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը որևէ միջամտությունից, այդ թվում Ադրբեջանի ռազմական աջակցություն տրամադրելու միջոցով և հրաժարվի իր ապակայունացնող գործողություններից։ Այս համատեքստում հատկապես կարևոր է, որ Եվրախորհրդարանը նաև դատապարտել է Թուրքիայի կողմից Սիրիայից և այլ վայրերից Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի օտարերկրյա զինյալ ահաբեկիչների տեղափոխման փաստը։ Բանաձևում հստակ ընդգծվել են հատկապես գերիների անհապաղ հայրենադարձման, Արցախի ժողովրդի անվտանգության, մշակութային կրոնական ժառանգության պաշտպանության խնդիրների մասին Եվրախորհրդարանի դիրքորոշումը։ Պատգամավորները նաև կողմ արտահայտվեցին առանց որևէ խոչընդոտի Արցախ հումանիտար աջակցություն հասցնելու մասին։ Մենք կարևորում ենք միջազգային հանրության ջանքերը իդեմս նման բանաձևերի նպաստելու պատերազմի պատճառների և հետևանքների վերացմանը, որը ըստ բանաձևի ենթադրում է նաև ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահության շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի տևական լուծումը և Արցախի ապագա իրավական կարգավիճակի որոշումը համանախագահների կողմից առաջարկված հիմնարար սկզբունքների հիման վրա։ Ինչպես մեկ անգամ ևս փաստվեց միջազգային այս հեղինակավոր մարմնի կողմից, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հիմքում ընկած Արցախի ժողովրդի ինքնորոշման և անվտանգության իրավունքը։ Եվ արդյոք հայկական կողմը պատրաստ է Թուրքիայի ու Ադրբեջանի հետ կապեր ստեղծելուն, երբ Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն հայտարարում է, թե պատրաստ են քայլեր ձեռնարկել մեր երկրի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ, եթե երկարատև խաղաղություն լինի։ Արժանահավատ է այս հայտարարությունը, արձագանքում է մեր արտաքին գերատեսչության մամուլի խոսնակը։ Չէի ցանկանա մեկնաբանել թուրք-ադրբեջանական ղեկավարության հայտարարությունները, որոնք որևէ ձևով չեն ամրապնդվում գործողություններով։ Ավելին, դրանք հակասում են միմյանց։ ԵԱԿ հանձնառությունների խախտումներով Հայաստանի սահմանների մոտ իրականացվող թուրք-ադրբեջանական զորավարժությունները չեն վկայում, որ թուրք-ադրբեջանական ղեկավարությունը խաղաղ մտադրություններ ունի Հայաստանի հանդեպ։ Միայն Հայաստանի նկատմամբ թշնամական գործողությունների դադարեցումը կարող է նախապայման դառնալ տարածաշրջանում վստահության ձևավորման համար։ Հարևանների քայլերը վստահություն չեն ներշնչում։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի թեկնածու Էնթոնի Բլինքենը նամակով պատասխանել է Արցախյան կարգավորման և ցեղասպանության ճանաչման վերաբերյալ սենատորներ Բոբ Մենենդեսի և Էդ Մարկիի հարցերին։ Նոր վարչակազմն արդեն հստակեցրել է քաղաքականությունը և ֆինանսական աջակցության ուղղությունները։
Որպես նախագահության թեկնածու նախագահ Բայդենը խոստացել էր հիշատակի օրվա իր ելույթում սատարելու է հայոց ցեղասպանության ճանաչմանը։ Մեր վարչակազմը հանձնարարու է առաջնային դարձնելու մարդու իրավունքների հարցը երաշխավորելով, որ նման ողբերգություն այլևս չի կրկնվի, նշել է պետքարտուղարի թեկնածու։ Բլինկենի խոսքով վարչակազմի ձևավորումից հետո հստակեցվելու են առաջիկա հայտարարության եզրույցները, այս կարևոր հարցով նաև խորհրդակցություն անցկացնելով կոնգրեսի հետ։ Վաշինգտոնը նաև ակտիվացնելու է արցախյան հարցի վերջնական կարգավորման գործում ամերիկյան ջանքերը, Բլինկենի ձևակերպմամբ ապահովելու համար Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը։ Նոր վարչակազմը նաև խոստանում է ֆինանսավորել Արցախում ականաձերծումը։ Նախորդ կառավարությունն այն դադարեցրել էր։ Ապագա պետքարտուղարն ասել է, որ նոր վարչակազմն անդրադառնալու է նաև անվտանգության ոլորտում Ադրբեջանին տրամադրվող աջակցության հարցին, միաժամանակ օժանդակելու է Հայաստանի անվտանգության, ժողովրդավարական կառավարման և տնտեսական ոլորտներին։ Ամերիկահայ լոբիստական միությունները, հայ դատիգրասենյակը և Ամերիկայի հայկական համագումարը ողջունել են Էնթոնի Բլինկենի հայտարարությունը։ Դավիթ Մուրադյան, Հայկարամ Նահապետյան, լուրեր։ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին էլ հոդված է հրապարակել, որը վերնագրել է. «Ժողովրդավարություն նանգին է. Ժողովրդավարությունը և օրենքի գերակայությունը Միացյալ Նահանգների և Հայաստանի հարաբերությունների հիմնասյուներն են, սակայն մեր ընդհանուր օրակարգը ավելի ընդարձակ է. Մենք գիտակցում ենք, որ առաջին հերթին պետք է կատարել այն անհետաձգելի աշխատանքը, որը թույլ կտա առաջ շարժվել Լեռնային Ղարաբաղի գործանարար հակամարտությունից հետո», գրել է դեսպանը։ Թրեյսիի խոսքով Միացյալ Նահանգները առաջիկա տարիներին կշարունակի աջակցել Հայաստանի վերականգնմանը։ Մինչև ամերիկյան վարչակազմը հստակեցնում է Կովկասյան քաղաքականությունը, Լեհաստանում ի հայտ է գալիս Բաքվի հերթական կեղծիքը։ Լեհ գործիչներին ադրբեջանցիներն առաջարկել են կաշարք կշերքի մյուս նժարին դնելով Արցախում հայերի դեմ հանցագործությունների լռությունը։ Նավթադոլարի ձախողված գործարքի մասին պատմում է իմ գործընկեր Վահե Դավթյանը։ Ադրբեջանական նավթադոլարի ձախողված լեհական գործարքը Բաքուն լեհ քաղաքական գործչին 50,000 դոլար է առաջարկել Արցախում ռազմական գործողությունների փաստերը չհրապարակելու համար։ Թոմաշ Լեհ Բուչեկը Facebook-ում տեղադրել է սև գործարքի նամակը։ Կաշառքն առաջարկվել է Արցախում հայերի դեմ Ադրբեջանի ռազմական հանցագործությունների մասին գիրք չհրապարակելու համար։ Թոմասը իր գործողությունները չի ավարտելու, ոնց ինձ փոխանցեց։ Եվ այդ նպատակով, քանի որ այդքան բարյությամբ են ուզեցել մոտենան և այդքան մեծ գումար են ուզեցել փոխանցել Թոմասին, ինքը առաջի իր բրոշուրը պատրաստում է և փոխանցելու է հենց նախագահին իր համալի։ Բուչեկի հայ փաստաբան Բաբկեն Խանզադյանը ճիշտ ապում փակագծեր բացել։ Եվրոպացի և հայ գործընկերների հետ քննարկում է գործընթացի հետագա փուլերը։ Քաղաքական գործիչը պատրաստվում է Ադրբեջանին կանգնեցնել Հագայի դատարանի առաջ Արցախի խաղաղ բնակչության դեմ ռազմական հանցագործությունների համար։ Սեպտեմբերի 27-ին, երբ Ադրբեջանը հարձակվեց, Թոմաշ Լեհ Բուչեկը ստեղծեց խնդրագիր Ադրբեջանին պատասխանատվության ենթարկելու համար, ստորագրեց 130,000-ից ավելի մարդ։ Ավարտվել է ստորագրահավաքը, բայց դե նախապատրաստումներ ենք տեսնում, գործողություններ ենք տեսնում, որ նպատակը որ նայան, որ կարողանանք այդ ամբողջը ճիշտ ձևի ներկայացնել համապատասխան նմարմիններին։ Լեհ քաղաքական գործիչն ընդգծել է, որ իր աշխատանքը նվիրվում է Ադրբեջանում գտնվող գերիներին, պահանջելով ազատ արձակել։ Ոչ միայն Ադրբեջանը, նաև Թուրքիան պետք է պատասխան տա ցեղասպան քաղաքականության համար։ Լրագրող Տոմաշ Մալցեյչուկը գրել է, որ հայերը եվրոպական քաղաքակրթության մաս են և քրիստոնյա աշխարը պարտավոր է օգնել։ Լեհ հայտնի լրագրող Թոմաշ Մալցեյչուկը որոշել է ֆիլմ նկարել Արցախի մասին։ Գիտի դժվար է լինելու, բայց պատրաստ է ցույց տալու Ադրբեջանի բարբարոսությունները։ Ռուսական հեռուստալիքներից մեկում նշել է, որ ինքը երբեք չի կանգնի ոչ Ադրբեջանի, ոչ էլ Թուրքիայի կողքին, կպաշտպանի արդարությունը։ Վահե Դավթյան, լուրեր։ Արցախում որոնողական աշխատանքի ընթացքում հայտնաբերվել է 1 զինծառայողի և 3 քաղաքացիական անձի աճյուն։ Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը տեղեկացրել է, որ քաղաքացիական անձանց ինքնությունը հայտնի է։ Հադրութի Դրախտիկ գյուղում հայտնաբերվել է տարեց կնոջ Մարինա Հայրապետյանի մարմինը։ Հադրութի Ազոխ գյուղից հայտնաբերվել են Սերժիկ Ավագյանի և Յուրա Արուշանյանի մարմինները։ Նրանք նույնպես տարեց անձինք են։ Նշանակվել է դատաբժշկական փորձակնություն քաղաքացիական անձանց զոհվելու հանգամանքները պարզելու համար։
համար։ Մեխակավանում հայտնաբերվել է մեկ զինծառայողի աճյուն, որը նախնական տվյալներով կամավորական է։ Առ այսօր հայտնաբերվել է 1251 զինծառայողի և քաղաքացիական անձի աճյուն։ Այսօր որոնումները շարունակվում են Վարանդայում, Իշխանաձորի ու Այգեհովիտի, նաև Որոտանի Դավթոմասուղություններով։ Պատերազմի զին հաշմանդամները կարող են մասնակցել անվճար վերապատրաստման դասընթացների։ Բարձր տեխնոարդյունաբերության նախարարությունն առայժմ քննարկում է գործընկերների ցանկը մեկնարկի մասին կիրազեկեն լրացուցիչ։ Վերապատրաստվել կարող են ոչ միայն 44-օրյա պատերազմի, այլև առհասարակ արցախյան բոլոր, նաև հուլիսյան պատերազմի մասնակիցները։ Ռազմիկի հաջողության ուղին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը այսպես է վերնագրել զին հաշմանդամների և պատերազմի մասնակիցների վերապատրաստման ծրագիրը։ Կրթական ծրագիրը ունենալու է նաև գործնական պարապմունքի հնարավորություն։ Կտա իրենց արդեն վստահաբար մուտք գործել ոլորտ, այդ ծրագիրի կոնցեպտը արդեն պատրաստ է, այս պահին քննարկումներ են գնում վերջնականացնելու համար կոնցեպտը և գործընկերների ցանկը։ Երբ հայտարարվի IT ծրագրի մեկնարկը, լրացուցիչ կտեղեկացվի, ինչպես կարելի է դիմել նախագծին մասնակցելու համար։ Անահիտ Սարգսյանի խոսքով պատերազմի մասնակիցների համար դասընթացը ամբողջությամբ անվճար կլինի, չկան սահմանափակումներ։ Ոչ միայն վերջին պատերազմի մասնակիցներին է սա վերաբերվելու, այլ առհասարակ եւ ապրիլյան, եւ հուլիսյան, եւ նաեւ առաջին արցախյան պատերազմի մասնակիցներին, բոլորին է վերաբերվելու, եւ որևէ սահմանափակում չի լինելու, ուղղակի պիտի իրենց ինգրկուկը կցեն փաստաթղթերի մեջ եւ ամբողջությամբ անվճար հնարություն կունենան կրթություն ստանալ բարձր տեխնոլոգիական ոլորտում։ Դասընթացների մի մասը նախատեսված է առցանց, դրանք կվարեն մասնագիտական ժյուրիի ընտրած մասնավոր ընկերությունների ներկայացուցիչները նախարարության հայտարարած դրամաշնորով։ Ամեն ինչ անելու ենք, աշխատելու ենք ընկերությունների հետ բարձր տեխնոլոգիական ոլորտի, որպեսզի կարողանանք սենց հասնենք մեր վերջնական նպատակին և ինչ որ մի տոկոսի կարողանանք ապահովել աշխատանքով։ IT ոլորտը ծրագրավորումը մեծ հնարավորություն են հատկապես տեղաշարժի խնդիր ունեցող զինծառայողների համար։ Ժամանակակից տեխնոլոգիաները այլ հաշմանդամության ձևեր ունեցող անձանց են թույլ տալիս, որ կարողանան աշխատեն բարձր տեխնոլոգիաների ոլորտում, և բացի դրանից պետությունը ունի նաև հաշմանդամների համար որոշակի, այսինքն այն կազմակերպությունները, որոնք որ հաշմանդամներին աշխատանքի են վերցնում, իրենք ունեն որոշակի ֆինանսավորում պետության կողմից, որ կարողանան աշխատատեղը հարմարեցնեն։ Նման հնարավորություններից մեկն էլ պատերազմից առաջ մեկնարկած մասնագետների պատրաստման բուհ մասնավոր հատված գործակցություն ծրագիրն է, որն այս տարի ևս կշարունակվի։ Դրամաշնորի պայմանների մեջ հատուկ կշեշտվի զին հաշմանդամների ու պատերազմի մասնակիցների համար ծրագիրը անվճար է։ Մայա Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը հունվարի 27-ին կայցելի Հայաստան։ Իրանի արտաքին գործերի նախարար Մոհամադ Ջավադ Զարիֆը նախատեսում է հաջորդ շաբաթ այցելել Երևան, Մոսկվա, Բաքու և Թբիլիսի։ Իրանի արտաքին գործերի նախարարն Ադրբեջանում կլինի հունվարի 24-ին։ Վարչապետն այսօր ընդունել է Հայաստանում Բելարուսի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Ալեքսանդր Կոնյուկին։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է հետպատերազմյան իրավիճակին կարևորել Բելարուսի հավասարակշռված դիրքորոշումը։ Նշել է, որ հայկական կողմի համար առաջնահերթություն է ռազմագերիների վերադարձը, ինչպես նաև Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում հայկական մշակութային և կրոնական ժառանգության պահպանումը։ Դեսպանը կարևորել է տարածաշրջանային կայուն իրավիճակի պահպանումը, նշել, որ Բելարուսը պատրաստ է աջակցել այդ ուղղությամբ ադրվող ջանքերին։ Քննարկվել են նաև տնտեսական հարցեր։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է կորոնավիրուսի համավարակի պայմաններում Երևան, Մինսկ չվերթի անընդհատ անխափան աշխատանքը, ինչն ապահովել է կողմերի սերտ գործակցության շնորհիվ։ Կառավարությունը հաստատում է, Հայաստանի ատոմային էլեկտրակայանի շահագործման ժամկետը մտադիր է երկարաձգել մինչև 2036 թվականը։ Այսօր մեկ անգամ ևս մեծամորում հայտարարել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարը։ Հայաստանում Ռուսաստանի դեսպանի հետ նա այցելել է ծանոթանալու հայկական ատոմակայանի արդիականացման աշխատանքներին։ Մոնիտորի ընդարդող խզորությունը մեծամորի ատոմակայանինն է։ Այստեղից են ցանցեր ուղարկում երկրում արտադրվող էլեկտրաէներգիայի 30%-ից ավելին։ Այս պահին աշխատում է 410 մեգավատով, երկու տուրբիները միասին։ Տուրբին գեներատորները հայկական ԱԵԿ-ում ամբողջությամբ նորացվել են անցյալ տարի։ Աշխատանքի արդյունքը տեսնելու եկած տարածքային կառավարման նախարարին ու մեր երկրում Ռուսաստանի դեսպանին ատոմակայանի տնօրենը մեկ անգամ ևս ներկայացնում է երկրորդ էներգաբլոկի վերազինման առաջիկա ժամանակացույցը։
հերթը ռեակտորի թարմացմանն է։ Գործը մինչև հիմա կատարվածներից թերևս ամենաբարդը։ Հատուկ տեխնոլոգիայով մինչև 475 աստիճան տաքացնելով մասնագետները պետք է թրծեն ռեակտորի իրանը։ Արդեն ռուսական կողմը մատակարարել է թրծման աշխատանքների համար սարքավորումները, արված է որոշակի կարգաբերում այդ սարքավորումների, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք։ Դա կբարձրացնի Իրանի մետաղի հատկությունները, իր ֆիզիկական և մեխանիկական հատկությունները կբարձրացնի, և դա թույլ կտա ևս մեկ անգամ մեզ լրացուցիչ բարձրացնել մեր էներգոբլոկի և ռեակտորի անվտանգությունը։ Հենց այդ աշխատանքի համար է, որ մայիսի կեսից ատոմակայանը կանգնեցվելու է նախորդ վերազինումների համեմատ աննախադեպ երկար 141 օր տևողությամբ։ Աշխատանքն իրականացնելու են Ռոսատոմի մի խումբ կազմակերպություններ, արդեն ոչ թե ռուսական վարկով, այլ Հայաստանի ֆինանսավորմամբ։ Դա գումարային որևէ խնդիր չի առաջացրել, վստահեցնում է տնօրեն Մարտիրոսյանը։ Այն ֆինանսական միջոցները, որոնք նախատեսված էին պայմանագրով և կատարվող աշխատանքների ամբողջ ծավալով հատկացված են, ոչ մի ֆինանսական խնդիրներ, որոնք կարող են խոչընդոտել կամ հետաձգել նախատեսվող աշխատանքները, չկա։ Տարին վճռորոշ է լինելու ատոմակայանի համար լիցենզիայի երկարաձգման առումով, շրջայցին հաջորդած խորհրդակցության արձանագրում է դեսպան Սերգեյ Կոպիրկինը։ Հայ-ռուսական այս համագործակցության մասին ասում, ԱԵԿ-ը պետք է մնա որպես երկրում ամենաէժան հոսանքարտադրող աղբյուր։ Политическая, в том числе поддержка посольства. Քաղաքական աջակցություն, աջակցություն նաև դեսպանատան կողմից ապահովված կլինի։ Հասկանում ենք իրականացվող ամբողջ աշխատանքի ռազմավարական կարևորությունը։ Ատոմային էլեկտրակայանի արդիականացման նախագծի հաջող իրականացման կարևորությունը երբեք կասկածի տակ չի դրվել։ Շնորհակալություն բոլորին կորոնավիրուսի ու պատերազմի ընթացքում սպառողների անխափան էներգամատակարարման համար քննարկման մասնակիցներին այսպես ողջունեց նախարար Սուրեն Պապիկյանը։ Հիշեցրեց, պետությունը նախատեսում է երկարաձգել այս տարի շահագործման 45-ամյակը նշող ատոմակայանի գործունեությունը։ Մինչև 2040 թվականի էներգետիկ ռազմավարության ծրագրում կառավարությունը հաստատել է, որ Հայաստանի ատոմային ոլորտի զարգացման հիմնական առաջնահերթություններից մեկը ԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի շահագործման ժամկետի երկարաձգումն է 2026 թվականից հետո, առնվազն մինչև 36 թվական։ Ըստ տնօրենի, մեծամորը երևի այն եզակի կայաններից է, որտեղ ռեակտորի Իրանն իր մետաղական որակով ցույց է տվել, որ տևական ժամանակ դեռ կարող է ծառայել։ Ավելի կոնկրետ կխոսեն էներգաբլոկի այսպես ասած սիրտը թրծելուց հետո։ Մենք այս պահի դրությամբ ունենք հիմնականում նորոգման աշխատանքների ավարտ նախատեսած հոկտեմբերին, որից հետո մենք պետք է ստանանք նոր արտոնագիր շահագործման 5 տարով և հետագայում 26 թվականից նորից կդիմենք երկարաձգման համար։ Միջուկային վառելիքից հոսանք ստացող բլոկների վերազինմանը զուգահեռ ԱԵԿ-ն առաջիկա օրերին էլ մրցույթ կհայտարարի տարածքում էներգետիկ նոր ենթակայան կառուցելու, նաև հովացման աշտարակները նորացնելու համար։ Սկզբից նախատեսված է առաջի և երրորդ հովացման աշտարակների վերանորոգումը, որը կարծում ենք գոնե մեկ աշտարակ այս տարի մենք ամբողջությամբ վերանորոգված կունենանք։ Հարակից այդ գործերը կայանն անջատել, կանգնեցնել չեն պարտադրի, կիրականացվեն հոսանք արտադրելու հետ միաժամանակ։ Հերմինե Բաղդասարյան, Հակոբ Թումանյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։ Դատարանը մերժել է Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններին մեղադրող դատախազներ Արթուր Դավթյանին, Պետրոս Պետրոսյանին և Գևորգ Բաղդասարյանին հայտնած բացարքները։ Նախագահող դատավոր Աննա Դանիբեկյանը հրապարակել է որոշումը և հայտնել դատախազներին, որ Ռոբերտ Քոչարյանի գործով վարույթից հեռացնելու վերաբերյալ որոշումը բողոքարկման ենթակա չէ։ Հաջորդ դատական նիստը փետրվարի 2-ին է։ Կորոնավիրուսից հետո երեխաների մոտ հնարավոր է իհայտ գան Կավասակիի հիվանդության ախտանշաններ, հետևանքները մտահոգիչ չեն, պարզապես բժիշկներն անհանգստանում են, որ ծնողները կարող են շփոթել նմանատիպ այլ հիվանդությունների հետ։ Ցուցիչները շատ են ու տարբեր՝ մաշկիցանից մինչև մկանային ցավեր։ Կորոնավիրուսի բռնկումը հենց հանդարտվում է մանկական հիվանդանոցներում է հոսքն ավելանում։ Նախկինում այլ հիվանդություններից հետո երեխաների մոտ առաջացող Կավասակիի համախտանիշն այժմ ի հայտ է գալիս կորոնավիրուսի հետևանքով, բայց ոչ թե բուն Կավասակի է, այլ կոչվում է Կավասակիան նման հիվանդություն։ Հաղթանշանները ու հիվանդության ընթացքը գրեթե չեն տարբերվում, բայց COVID-ի հետևանքով առաջացողի դեպքում, եթե բուժումը ուշանա, հնարավոր են նաև լրացուցիչ բարդություններ։ Քանի որ ինքը իրենից ներկայացնում է միջին տրամաչափի անոթների բորբոքում, բոլոր օրգան համակարգերի կողմից կարող ենք ունենալ բորբոքային փոփոխություններ, այդ թվում նաև սրտի կողմից, ու հաճախ հանդիպող բարդությունը դա սրտի ախտահարումն է ու սիրտը սնուց
ունեցող անոթների կորոնալ անոթների ախտահարումը։ Ի դեպ, հիվանդության ընթացքն այնպիսին է, որ ծնողները հնարավոր է շփոթեն այլ հիվանդությունների հետ։ Այդ պատճառով մասնագետները խորհուրդ են տալիս, եթե ձեր երեխան կորոնավիրուսով վարակվելուց մի քանի շաբաթ անց ունենա այս ախտանշանները, անպայման դիմեք բժշկի օգնությանը։ Մաշկային ու լոծաթաղանթային բորբոքումները, որոնք կարող են հանդես գալ աչքերի բորբոքմամբ, առանց արտադրությամբ, սկլերաների կարմրությամբ, մարմնի ցանավորում, վերջույթների այտուցներ, կոպերի այտուց, արտահայտված հոդամկանացավեր, գլխացավեր, ընդհանուր թուլություն, շատ հաճախ նաև հանդիպում է ստամոքսաղիքային տրակտի ախտահարման երևույթները։ Վախենալ պետք չէ, բայց զգուշությունը պարտադիր է։ Սա հազվագյուտ հիվանդություն է, բայց օրինակ միայն Արաբկիր բուժկենտրոնում COVID-ի ի հայտ գալուց հետո նույնքան դեպք է արձանագրվել, որքան վերջին 10 տարիների ընթացքում տարբեր վիրուսների հետևանքով։ Պանդեմիայի սկզբից հետո մինչ այժմ բուժվել է 53 երեխա։ Կորոնավիրուսի հետևանքով առաջացած Կավասակյան նման հիվանդությունը չբուժելու դեպքում կարող են ախտահարվել ոչ միայն սիրտը, այլ նաև սրտի փականները ու սիրտը պատող թաղանթը։ Կավասակին ու Կավասակյան նման հիվանդությունը վարակիչ չեն, սա վարակի հետևանքով առաջացած բարդություն է։ COVID-ի ասոցացված լինելու դեպքում իր բարդությունների զարգացումը, ընթացքի բարդացումը կարող է շատ արագ ընթանալ, նշանների ի հայտ գալը, շոկային վիճակի ի հայտ գալը կան ժամանակում է լինում։ Ի դեպ, եթե մինչև այժմ մասնագետները կարծում էին, որ Կավասակին հանդիպում է մինչև 5 տարեկան երեխաների մոտ, կորոնավիրուսի ի հայտ գալուց հետո կարծրատիպը կոտրվել է։ COVID-ի առաջացրած այս բարդությունը հանդիպել է նույնիսկ մինչև 17 տարեկանների մոտ, միջին տարիքը 7-ից 8-ն է։ Կավասակյան նման հիվանդությունը կանխորոշել, կանխարգելել հնարավոր չէ։ Պարզապես կորոնավիրուս տարած երեխաների ծնողները պետք է ուշադիր լինեն բժշկի նշած հաղթանշանների հանդեպ։ Ռուզաննա Վարդերեսյան, Վաճագան Պետրոսյան, Լուրեր։ Անդրադառնանք նաև համավարակի թվերին. Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 183 նոր դեպք 2042 թեստից։ Ընդհանուր առմամբ հաստատվել է 165711 դեպք, թեստավորվել է 632646 մարդ։ Վերջին մեկ օրում մահացել է 9 մարդ, մինչև օրս վիրուսից մահացել է 3030 քաղաքացի։ Նախորդ օրը երկու վարակակիր էլ մահացել է այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 744 է։ Կորոնավիրուսից 3 առողջացել է 213 մարդ, ապաքինվածների ընդհանուր թիվը 154259 է, այս պահին բուժվում է 7678 քաղաքացի։ Իսկ Արցախում վերջին 1 օրում 73 թեստից հաստատվել է կորոնավիրուսի 8 նոր դեպք, ընդհանուր առմամբ 18829 թեստից հաստատվել է վարակի 2274 դեպք, մահացել 31 քաղաքացի, այս պահին բուժում է ստանում 35 վարակակիր։ Աշխարը գնում է կորոնավիրուսի դեմ պայքարի խստացված ճանապարով։ Եվրոպան կրկնապատկել է հակահամաճարակային միջոցառումները, Բրազիլիան էլ չեղյալ է հայտարարել ամենամյա կառնավալը։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը մոտենում է 97.5 միլիոնի։ Միացյալ Նահանգներում ամենօր գրանցվում է ավելի քան 100,000 նոր դեպք։ Ինչպես զգուշացրել էր ԱՄՆ նորընտրի նախագահ Ջո Բայդենը, պաշտոնավարման առաջին իսկ օրը խստացրեց COVID-19 տարածման դեմ պայքարի միջոցառումները։ Մենք կիրառում ենք ռազմական դրության լայնածավալ ջանքեր, որպեսզի ավելացնենք կորոնավիրուսի դեմ պայքարի համար անհրաժեշտ իրերի արտադրությունն ու մատակարարումը։ Երբ պատերազմ եմ ասում, մարդիկ զարմանում են, բայց ինչպես արդեն ասել եմ, 400,000-ից ավելի ամերիկացի զոհվեց այդ հիվանդությունից, ավելին քան ամբողջ երկրորդ համաշխարհային պատերազմում, ասել է Բայդենը։ Եվրամիությունում կրկին քննարկվել է համաճարակի դեմ պայքարի միջոցառումների խստացման անհրաժեշտությունը։ Կազմակերպության անդամ պետությունների և կառավարությունների ղեկավարները Բրյուսելում տեսակոնֆերանս են անցկացրել նվիրված կորոնավիրուսի բռնկման դեմ պայքարին։ Որոշվել է COVID-19-ի հատկապես մեծ տարածվածությամբ օջախները հայտարարել, այսպես կոչված մուգ կարմիր գոտի, որտեղ կսահմանափակվի մուտքն ու ելքը։ Եվրոպացի ղեկավարները պայմանավորվել են հակամարմինների տեստերի ավելի լայն օգտագործման և COVID-19 տեստի արդյունքների փոխանակման հարցերի շուրջ։ Կորոնավիրուսի համավարակի պատճառով չեղյալ հայտարարվեց նաև բրազիլական ամենամյա կառնավալը։ Այս մասին հայտարարել է Ռիո դե Ժանեյրոյի ղեկավար Էդուարդո Պայեսը։ 2020 սեպտեմբերին քաղաքի Սամբայ դպրոցների անկախ լիգայի ղեկավարությունը, որը պատասխանատու է կառնավալը կազմակերպելու համար, հայտարարեց, որ ավանդաբար փետրվարին նշվող տոնը կհետաձգվի։ Այսօր արդեն հայտարարվում է այն չարգելու մասին։ Համաձայն World Meter վիճակագրական կայքի, բրազիլիան կորոնավիրուսի առավել անբարենպաստ համաճարակաբանական իրավիճակ ունեցող երկրների եռյակում է։ COVID-19 համավարակի սկզբից մինչև օրս այդ երկրում հայտնաբերվել է վարակի 8,700,000 դեպք, մահացել է 214,000-ից ավելի մարդ, բուժվել է գրեթե 7,600,000 հիվանդ։
Մինչ աշխարհը սարսափած նոր սահմանափակումներ է հաստատում համավարակի դեմ պայքարում և երազում բարձր երաշխության ու պարերի մասին, Չինաստանի Ուհան քաղաքում գիշերային կյանքը շարունակվում է նախկին հունով։ Սուպերմանկի հսկայական գիշերային ակումբ մտնելու համար պետք է գրել պաշտպանիչ դիմակ, մուտքի մոտ ստուգել ջերմաստիճանը և հեռախոսում ունենալ հավելված։ Սակայն ներս մտնելուց հետո շատ այցելուներ մոռանում են սահմանափակումների մասին։ Ուհանը դարձավ կորոնավիրուսային վարակի առաջին խոշոր օջախն աշխարհում։ Ուղիղ 1 տարի առաջ քաղաքում մտցվեց խիստ կարանտին, որը տևեց 11 շաբաթ։ Մարիամ Խիտարյան, լուրեր։ Այսօր մարդ մեղեդու Առնո Բաբաջանյանի 100-ամյակն է։ Մեծանուն հայ կոմպոզիտոր, դաշնակահար, խորհրդային միության ժողովրդական արտիստ, պետական մրցանակների դափնեկիր Առնո Բաբաջանյանը ծնվել է Երևանում։ Արամ Խաչատրյանը դեռ 5 տարեկանում նկատելով նրա տաղանդը որոշում է, որ տղան պետք է երաժշտությամբ զբաղվի։ 1956-ից ապրել և աշխատել է Մոսկվայում։ Հանրահայտ են Բաբաջանյանի երկրագնդի լավագույն քաղաքը, կամուրջներ, գուշակիր ցանկությունս, միշտապիր և այլ երգեր։ Մեծանուն կոմպոզիտորի ծննդյան 100-ամյակի կապակցությամբ ստեղծվել է հոբելյանական միջոցառումները համակարգող կառավարական հանձնաժողով։ Այսօր անցկացվել են հոբելյանական միջոցառումներ։ Առավոտյան Բաբաջանյանի արվեստի երկրպագուներն այցելել են Շիրիմին, ապա Արցանի մոտ հնչեցրել նրա ստեղծագործությունները։ Կոմպոզիտորի ստեղծագործությունները վերածվել են լավատեսության, սիրո, քաղաքային կյանքի ու կենցաղի սիմվոլների։ Դժվար է օրինակ պատկերացնել Երևանն առանց Բաբաջանյանի առաջին սիրո երգը և Երևան ստեղծագործությունների։ Եվ այսօր մեր բարդ իրականությունում Բաբաջանյանի արվեստը պետք է հնչի ավելի մեծ ուժով և ամենուր, ամրապնդելու համար մեր լավատեսությունը, ապրելու և արարելու մեր կամքը։ Իսկ Մոսկվայի Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի մեծ դահլիճում Ռուսաստանի պաշտպանության նախարարության սիմֆոնիկ նվագախմբի մասնակցությամբ տեղի է ունեցել Առնո Բաբաջանյանի երաժշտության փառատոն։ Հնչել են կոմպոզիտորի հայրենական գանձարանի ոսկե ֆոնդում ընդգրկված դասական ստեղծագործությունները։ Սա խորհրդային և հայ անվանի կոմպոզիտոր, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Առնո Բաբաջանյանի ծննդյան 100-ամյակի առաջին հոբելյանական համերգն էր, որով ըստ էության բացվել է Բաբաջանյանի տարին Ռուսաստանում և աշխարհում։ Մոսկվայի կոնսերվատորիայի մեծ դահլիճում կրկին Բաբաջանյան էր հնչում։ Մաեստրոյի ծննդյան 100-ամյակի սկիզբն ազդարարվեց այն քաղաքում, որտեղ իր կյանքի մեծ մասն անցկացրել է Երևանցի կոմպոզիտորը։ Չայկովսկու շրջանավարտը լայն հանրությանն ավելի շատ հայտնի է երգի ժանրով, սակայն այս անգամ Բաբաջանյանի հարազատ կրթօջախում հնչեցին կոմպոզիտորի դասական ստեղծագործությունները։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության սիմֆոնիկ նվագախումբը գնդապետ դիրիժոր Դուրիգինի հրահանգներով համերգը բացեց սիմֆոնիկ նվագախմբի համար Պոեմ Ռապսոդիա։ Центральный военный оркестр Министерства обороны Российской Федерации Ռուսաստանի պաշտպանության նախարարության սիմֆոնիկ նվագախումբը երկար տարիներ համագործակցում է Բաբաջանյան հիմնադրամի հետ։ Մեզ բախտ է վիճակվել երկու անգամ լինել Հայաստանում, ներկայանալ այնտեղ, որտեղ ծնվում են այսպիսի բացառիկ երաժիշտներ։ Մեծ թվով կոմպոզիտորներ կան, որոնց երաժշտությունը չի հնչում, իսկ Բաբաջանյան միշտ է հնչում։ Ճակատագրի բերմամբ մանկապարտեզի ավարտական խմբում այլ երեխաների շարքում Առնոյի լսողությունը ստուգել էր Արամ Խաչատրյանն ու խորուր տվել լրջորեն նվիրվել երաժշտության։ Այդպես էլ եղավ։ Մոսկվայում Հայաստանի կուլտուրայի տանը գիծ ստուդիայում Լիտվինսկու Պեյկոյի Ռոգալևից ղեկավարությամբ պարապմունքները հզոր ազդակ եղան ցեղսագործական այն ինքնահաստատման, որի առաջին տպավորիչ արտահայտություններից էր Պոլիֆոնիկ Սոնատա դաշնամուրի համար։ Իսկ ցեղսագործական անհատականությունը դրսևորվեց դաշնամուրի և նվագախմբի համար գրված հերոսական բալադում։ Նաև բալետային սուիթ Ձոն Հայաստանին, Սերենադ և Իմ սիրտը լեռներում է պիեսները Շեփորի և նվագախմբի համար Ալմա Աթա կոչվող դահլիճում կատարեցին ջութակահար Հայկ Գազազյանը, դաշնակահար Նիկիտա Գալակտյոնովն ու շեփորահար Երշովը։ Հերոսական բալադը վսեմ զգացումներ է արթնացնում, որը վկայում է այն մասին, որ մեզ հետ վառ աստղեր, և դա իսկապես մեծ երջանկություն է բոլորի համար։ Ջութակի
концерта, որը այսօր ես կատարեցի։ Ճիշտն ասած, ես այդ концерտի մասին երևի իմացել եմ մի 5-6 տարի առաջ, այսօր առաջ անգամ եմ կատարում։ Համավարակով պայմանավորված վերջին 1 տարվա ընթացքում ապասիվացած հայ-ռուսական մշակութային կյանքը նոր շունչ առավ Բաբաջանյանական հնչյուններով, չնայած որոշ սահմանափակումների համերգը կայացավ։ Բառնո Բաբաջանյանի ֆոնդի հիմնադրամի հետ միասին մենք որոշեցինք, որ այս տարի 2 մեծ միջոցառում կլինի, սրանով մենք սկսենք որպես դասական երաժշտության կամ դասական արվեստի հատված, իսկ ամռանը կամ միգուցե աշնանը ավելի էստրադային ժառանգությանը կնվիրենք եւ ավելի մեծ միջոցառում կլինի։ Такая мелодия, которая сегодня звучит, она Այն երաժշտությունը, որ այսօր հնչում է, պետք է ոգեշնչիմես ապագայի հանդեպ եւ պետք է ամեն ինչ անել առավել ամրապնդելու հայ-ռուսական պատմական կապերը։ Ամբողջ տարվա ընթացքում Ռուսաստանի տարբեր շրջաններում, հեռավոր արևելքից մինչև Կալինինգրադ, Հայաստանում, Գերմանիայում, Ղազախստանում, Ղրղստանում կանցկացվեն կոմպոզիտորի ստեղծագործությանը նվիրված տարբեր միջոցառումներ։ Փառատոնը կավարտվի աշնանը Մոսկվայում Կրեմլի պետական պալատում։ Մեր Եգորյան, Արտակավնջան, Դուրեր, Մոսկվա։ Մարդկային պատմություններ, ցեղասպանության հետևանքով փոխված ճակատագրեր, հայկական հետքը ոչնչացնելու թուրքական ձեռագիր։ Վերադարձ Սոլոզ ֆիլմում դերասան ռեժիսոր Սերժ Ավետիքյանը վավերագրել է Պապի Ավետիսի հայրենի գյուղի պատմությունը։ Ֆիլմը ռեժիսորի 33 տարվա 4 ճանապարհորդությունների եւ Թուրքիայի հակահայկական քաղաքականության մասին է։ Ավետիքյանը եղել է Սոլոզում, փորձել է հողից բացի հարազատ մի բան գտնել, բայց արձանագրել է, որ այդ երկիրը մինչև այսօր շարունակում է ոչնչացնել հայկական հետքը։ Այսօր Մոսկվա կինոթատրոնում տեղի է ունեցել ֆիլմի փակ ցուցադրությունը, ապրիլին այն կթարգմանվի հայերեն ու կցուցադրվի արդեն մեծ էկրանին։ Կմասնակցի նաև փառատոնների։ Գերեզմանակարերը Սոլոզի քանդակված են պոեմներով։ Ես ուզում էի դա փրկել, չկարողացա, որովհետև ամեն իմ այցից հետո ոնց որ ֆրանսերեն ասում կոնտրապրոդուկտիվ, հակապրոդուկտիվ քայլեր են արվել ոչ թե բնակիչների կողմից, այլ կառավարության կողմից վերացնելու համար այդ գերեզմանակարերը։ Այս վերջին մասը ցույց է տալիս, որ ջնջում են բոլոր այն, ինչ որ Նախիջևանում են արել, չէ՞, մեր աչքի առաջ, Թուրքիայում անում են կամաց-կամաց հանգիստ բոլոր գյուղերում, որտեղ շատ բան կա քանդելու, շատ բան կա թաղելու, այդպես կարելի ասել, որտեղ այդ գերեզմանակարերը չես կարող 2 ռուբլիվա մեջ կոտրել, ջարդել, փշրել։ Իմ ֆիլմն ասում է, որ պետք է ժողովուրդը եւ պետությունը, կառավարությունը մի քիչ տարբեր ձևով նայել։ Ատելությունը չի կարող լինել միայն ամբողջ մի ժողովրդի վրա։ Ժողովուրդը մեղք չունի, երբ որ կառավարությունը անում է այնպիսի քայլեր, որ այդ ժողովուրդը կարող է չեր ցանկանում անել։ Մեր թողարկումից հետո հանրայինի եթերում Պետրոս Ղազարյանի հարցազրույցն է դեմոկրատական այլընտրանք կուսակցության ղեկավար Սուրեն Սուրենյանցի հետ։ Իսկ լուրերն այժմ շարունակվում է մարզական նորություններով, այնուհետև եղանակի տեսությունն է։ Ես Անի Զաքարյանն եմ, ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Բարի ու խաղաղ գիշեր բոլորիս։